Եկեք ծանոթանանք Աշոտ, Դավիթ, Ամաչկոտնանեն ու նրանց մայրիկը, Տիկին Զմրուխտը։ Սահմանին կռվող սպայի այս փոքրիկ ընտանիքի համար պատերազմը սկսվեց սեպտեմբերի 27-ի վաղարավության, երբ մեկը մյուս հետևից մահաբեր արկերը սկսեցին թափվել սպայական զինավանի շենքերի վրա։ Որ երկրորդ հարվածը եղավ ճանապարհի վրա, հենց մեզանից մի քիչ վերև շենքից, տղաներին հանեցի քնից, ասեցի հելեք հագնվեք, կրակում են։ Դե իրենք սովոր են այդ տագնապային, արագ հագնվեցին, ես դրան զուգահեռ զանգեցի ամուսնուս, ասեցի ինչ ա կատարվում, ասեց Աշոտիկին ասա, թող ավտոն քշի, դուրս եկեք, շատ արագ։ Շտապ արտնասնելով երեխաներին, Տիկին Զմրուխտը անցնում է հարևանների բնակարաններով, բոլորին իջեցնելով և տեղավորելով ամուսնու մեքենայում։ Մերին էր իր երեք տղան, հետո իջա Վերան հղի էր 8-րդ ամսում, տղան էլ առաջին դասարան։ Վախից կծկվել էին Պոլին, դե ոչ մեկ ամուսինը, բոլորիս ամուսիններն էլ այնտեղ էին։ Վերային հետո ասեց Անուշնել էլի երկրորդ հարկներ նոր էր երեխա ունեցել, մեծնել մի տարեկան էր, Անուշին էլ իջացրեցինք, երևի անկախ մեզանից այդպես այդքանս բոլորս տեղավորվեցինք ավտոյի մեջ ու շարժվեցինք։ 4 մեծահասակներին և 9 երեխաներին հրետակոցվող զինավանից դուրս բերելու առաքելությունը ակամա ստանձնում է 11-ամյա Աշոտը։ Ասում է, կանխատեսելով իրադարձությունների զարգացման նման հնարավորությունը, հայրը դեռևս 3 տարի առաջ էր իրեն մեքենավարել ուսանել։ Մի բան կա, որ չեմ ուրանա, այն որ սկսում են գրակել ավտոին, պատրոնների այդ ուժեղ ձեները լսվում է։ Անդա տակաժներից մեջ այդ ձեները։ Անընդհատ ձայներ էր, անընդհատ պայթյուններ էր, կարևորը ինքը չշփոթվեց, շատ ինքնավստահ էր քշում, միջև հիմա ես էլ եմ զարմացած, որովհետև մանավանդ հետև նստածների մոտ ահավոր մեծ պանիկա էր, խուճապ էր բոլորի մոտ։ Հրետակոցության ներքո Արցախից մինչև Հայաստանի սահմանագոտի մեքենան վարած 11-ամյա Աշոտը անկեղծանում է, երբեք չի մոռանա այդ օրն ու ճանապարհի ամեն մի ոլորանը։ Վախում էի թեթևի մեջ, որ կարողա կրակեն ավտոին, որովհետև գնում ենք այդ ձեները շատ մոտիկից, ոնց որ փուլի մոտով կրակեն ավտոին։ Ռմբակոծում էին ավտոկար, որ տարակցրել էին ավտոկար, կրակել են վրեն, հազիվ փախել է, բայց մեր ավտոին չէին կպել։ Զգուշ եղի, անընդհատ ասում են զգուշ, կամաց քշի, հետո որ սկսեցին կրակելը, սկսեցին ասել արագ քշի։ Մեծ փորձանքից ենք պրծել ու իր շնորհիվ, իր այդ ինքնավստահության, որովհետև այդ ընթացքում շատ ավտոներ էին գալիս անցնում կրակած, ապակիները թափած, շատ անկանոն էին քշում, բայց մեր իր մեջ ընդհանրապես տագնապ, վախ չի եղել, շատ ինքնավստահ քշելը։ Ինչ վերաբերում է պատերազմի ավարտին ու իրենց փոքրիկ ընտանիքի ապագա պլաններին, ապա Արցախում կռվող հորից հեռու Վեդյում ժամանակավոր ապաստան գտած Սարգսյաններն ասում են, անհապեր սպասում են ախտանակի օրվան, երբ կվերադառնան հարազատ զինավան, կգրկեն հորն ու նորից կապրեն ազատ ու անկախ Արցախում։ Հա, ես շատ եմ ուզում գնամ, դե որտեղ այնտեղ ես այնտեղի բնությունը շատ եմ սիրում, այնտեղի մաքուր օդը, այնտեղ երեխեք հետ ես շատ բան շատ մոտիկ եմ, մենք երեխեքով ամեն օր եթում ենք անտառները մի հավաքելու պոպոկ, իսկ ստե դեռ ոնց չկա։ Ես հենց հիմա էլ կվերադառնամ այդտեղ, որ հնարավորություն լինի, ես էլ երեխաներս էլ վախ ընդհանրապես չկա մեջները, ու մենակ մենք չէ, այդ ավտոյի մեջ բոլորը ով կա, մինչև հիմա բոլորը հենց մեր այդ ամբողջ շենքի աղջիկներով կապի մեջ ենք, անհամբեր սպասում ենք երկար սպասված հաղթանակի օրվան, որ հետ գնանք։ Ներսես Սիվանյան, Մնացական Եփրիկյան, Զինուշ։